Հիմնական խնդիրը նա է, որ արդեն 8 տարուց ավել մեր այս Տերյան 23, 25, Լալայանց 37 շենքերը գտնվում են ուրեմն բացառիկ գերակա Արենիշահի ոլորտում, և կառուցապատողը ուրեմն Սամվել Մայրապետյանն է։ Հիմա խնդիրը նրանում է, որ Սամվել Մայրապետյանը չարաշահելով իր վրա դրված պարտականությունները, ապօրինի ձևով դատական գործեր է հարուցել ուրեմն մեր բնակիչների վրա, և հարկադիր ձևով ուզում է վտարել մեր բնակիչներին ուրեմն շենքից։ Ուրեմն բացառիկ գերակա Արենիշահի օրենքը նախատեսում է, որ պետք է լինի պայմանագիր կառուցապատողի և կառավարության միջև։ Այդ պայմանագիրը գոյություն ունի, ուրեմն դա հոկտեմբերի 12 թվականի հոկտեմբերին է կնքվել պայմանագիրը 3 ամիս ժամկետով։ 3 ամիս հետո ըստ պայմանագրի, եթե 3 ամսվա ընթացքում ուրեմն դուրս չի գալիս կառավարության որոշում, ապա բոլոր պայմանավորվածությունները համարվում են անվավեր։ Ուրեմն 9 ամիս հետո, հոկտեմբերի 12 թվականի հոկտեմբերին կնքվելա պայմանագիր, իսկ կառավարության որոշումը դուրս է եկել ուրեմն 13 թվականի օգոստոսի 29-ին, այսինքն 9 ամիս հետո, 3 հատ 3 ամիս, որից հետո ուրեմն սկսվել են ուղարկվել նամակներ եւ այլ եւ այլ։ Նաև նշեմ, որ 15 թվականի հունվարի 1-ին ուրեմն ավարտվում էր վերջնաժամկետը 958 են որոշման։ Հիմա արդեն կես տարի անցել է հունվարի 1-ից, մինչև հիմա դեռ մեր բնակիչներին ինչ-որ նամակներ են գալիս, դատարան ներկայանալու եւ այլ եւ այլ։ Ինչ բովանդակություն ունեն այդ նամակները։ Բովանդակությունը ուրեմն սա է, 2 ամսվա ընթացքում ազատել բնակարանը եւ պարտադիր հարկադիր ձևով հանձնել Local Developers ՍՊԱ-ին, որի տնօրենը հանդիսանում է Սամվել Մայրապետյանը, եւ բացի դրանից դիմել են հարկադիր ծառայություն, եւ հարկադիր ծառայությունն էլ նույն պահանջով ուրեմն նամակներ ա ուղարկել մեր բնակիչներին, որը ապօրինություն է, որովհետեւ նախ արդեն ժամկետանց պայմանագրի հիման վրա են սկսել գործողությունները, երկրորդը զրկում են մարդկանց լիարժեք իրենց սեփականությունը տնօրինելուց, եւ ուրեմն բացի դրանից այստեղ մարդու իրավունքների լուրջ խախտում կա, որովհետեւ ըստ օրենքի 7 տարուց ավել սեփականությունը չի կարող լինի բացառիկ գերակա Արենիշահի ոլորտում, իսկ հիմա արդեն 8 տարուց ավել է, որովհետեւ սկիզբը եղել է 2007 թվականի մարտի 1-ից, արդեն 8 տարուց ավել է, այսինքն ստեղ կան մի շարք լրջագույն խախտումներ, որը անտեսվում են, եւ կա ընդհանրապես մի շահը հետապնդվում, դա ուրեմն Սամվել Մայրապետյանի կոնկրետ, որ նա ուզում է հերթական անգամ հարստանա։ Բացի դրանից ասեմ նաեւ, որ ես դիմել էի քաղաքապետարան, թե ինչ է կառուցվելու այս շենքերի փոխարեն, ունեք նախագիծ թե ոչ, պատասխանը որ նախագիծ չկա, այսինքն դա ծիծաղելի է, 8 տարի կա արկա է բացառիկ գերակա Արենիշահը, բայց չկա այն նպատակը, ինչի համար այս շենքերը ուզում են ուրեմն իրացնել։ Ժողովրդի հիմնական միտքը նա է, որ ժողովուրդը չի դուրս գալու այս բնակարաններից կռիվատալու միջև վերջ, հա, միջև արմնահեղություն։ Վերջ, մենք ուրիշ բան չունենք ասելու, մենք այս բնակարանները չենք լքելու։ Քանի որ անհիմն է դրամը։ Անհիմն է, հիմնավոր է, ոչ մի նշանակություն չունի։ Այս շենքը Երևանի պատմական շենք է, մենք պարտավոր ենք պահպանել մեր նախնիների թողածը։ Հա, թող գեղեցկացնեն։ Ինչ ուզում են թողանեն, ուզում են գեղեցկացնեն, ուզում են թող սենց կետը գեղ մնա, այդ ոչ մեր համար նշանակություն չունի։ Այս շենքերի մեջ հոգի կա, այս շենքերի մեջ մարդիկ են ապրել, որոնք այս ազգի երախտավորներն են, հա, այս շենքերը պապական, պապենական շենքեր են, պետությունը պարտավոր է այս շենքերը պահի, եթե ինքը չի կարողանում պահի, մենք կպահենք այս շենքը։ Ասեք, որ դուք փոխհատուցում ձեզ առաջարկել են։ Փոխհատուցում առաջարկում են, բայց չեն գումար մեր, մենք չենք ուզում, այլ չենք ուզում փոխհատուցելու, մեր ծնողների հիշողությունն են փոխհատուցելու, հա, մեր նախնիների հիշողությունը ո՞նց են մեզ փոխհատուցելու, ամեն ինչ գումարով չի, եթե իրանք բիզնեսմեն են, մենք էլ սովորական մարդիկ ենք, մենք ունենք հիշողություն, որը չի կարելի քանդել։
Ես հրավիրված էի դատարան, ինձ զգանչել են դատի local developers ընկերությունը, պարոն Մայրապետյանի ղեկավարությամբ, որպեսզի ինձ տնից վտարեն։ Դատարանները որոշում են ինչպես մյուս, այսօր հետաձգվեց դատը, իսկ հարևանների դատերին մենք ներկա ենք եղել։ Դատարանը որոշել է, որ երկու ամիս ժամանակ է տվել, որ բնակարանները ազատ են։ Սա գիտեք, սա դուրս է գալիս, որ մեզ բռնի ուժով մեր տներից հանում են։ Մենք արդեն 7 թվից, 2007 թվից անընդհատ այս վիճակի մեջ ենք։ Մեզ անընդհատ նամակներ են գալիս, մենք local developers եւ այդ ընկերությանը եւ պարոն Մարիապետյանի երեսը չենք տեսել։ Ուղղակի ստացել ենք բազմաթիվ նամակներ, եկել են մեր տները, բնակարանները ներսից եւ արտաքինից նկարել են, որպեսզի անունը դնեն, որ մեր շենքը վթարային շենք է, մեր շենքը չի սազում իրենց նորակառույցների էլիտար, այսպես ասած, շենքերի հետ, եւ մեզ ուզում են մեր բնակարանից հանել։ Այնինչ մենք մասնակետ ենք հրավիրել, մեր շենքը սեսմակայուն շենք է, մեր շենքը վթարային շենք չէ, այնպես որ մեր բնակիչները բոլորը միահամուռ կազմակերպված դուրս չեն գալու տներից։ Դատարանը որոշեց, որ մենք կանգնած ենք բոլորի կողքին։ Եթե գան, փորձեն մեկնումեկին բռնի ուժով թեկուզ հանեն, թեվից ուզենան շպրտեն դուրս, մենք կանգնած ենք լինելու այդ հարևանի կողքը։ Այնպես որ թող լավ իմանան, ինչի չի սազում, մեր շենքը չի սազում կողքի շենքերի հետ, թող սալիկապատեն, քաղաքում բոլոր շենքերը գեղեցկացրեցին, ներկեցին, սալիկապատեցին, ինչի մերը չեն անում, ինչի անպայման պտի քանդեն, իսկ տեղ ինչ են կառուցելու, տեղը ոչինչ տեղակ չենք, ոչինչի մասին, գերակաշա անունը դնում են, ինչ եք պատրաստելու, գնացքի գիծը անցնելու, երկրորդ օպրա եք սարքելու, ինչ եք պատրաստում, հյուրանոցը գերակաշա չի, բնակելի շենք եք սարքելու, բնակիչներին տվեք այդտեղից բնակարան, վերջը մեզ էլ չեն լսում, մեզ բանի տեղ չեն դնում, ինչ ասեմ, շատ վրդոված են, մեր բնակիչները շատ վրդոված են, շատ, եւ այս տարիքում գիտեք, մեծ մասը մեծահասակ մարդիկ են, քաշին տարիս դատարանների, մի դատարանը խոսում է, այս դատարանի տերմինները չեմ հասկանում, ասում եմ, իրոք չեմ հասկանում, ինչի մասն է, թարգմանում է ինձ, ինչի պետք է ես այդ վիճակի մեջ ընկնեմ, ինչի համար, իմ տունը նվիրեմ իրանց, իրանք որևէ բան կնվիրեն ինձ։